Հունիսի 2-ին սպանություն էր կատարվել մայրաքաղաքի կենտրոնում։ Մի տղամարդ Աբովյան փողոցում արտասահմանյան համարանիշերով Toyota-ի մոտ ատրճանակով կրակել էր Հովանես Վարդանյանի գլխին։ Գավառի բնակիչ 50-ամյա տղամարդը տեղում մահացել էր։ Դեպքի վայրին ժամանել օպերատիվ քնչական խմբեր, փորձագետներ, դատաբժիշկներ։ Տարածքի զննությամբ հայտնաբերվել էր կրակված պարկուճ։ Տարածքային քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողներ իրականացնելով ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ նախ պարզեցին, որ սպանությունը կատարած անձն իրականում թիրախավորել եւ ցանկացել էր կրակել Հովանես Վարդանյանի հետ եղած տղամարդու վրա։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին։ Անհրաժեշտ էր պարզել, թե սպանությունը կատարած անձը երբ եւ որտեղից էր եկել Աբովյան փողոց, ինչպես եւ դեպքից հետո ուր էր գնացել, ինչն արվեց կարճ ժամանակում։ Շուտով հայտնի դարձավ, որ նա Աբովյան փողոց էր եկել անցնելով Կողբացի փողոցով։ Աբովյան փողոցում էլ սպասել էր զոհին, իսկ կրակելուց հետո փախել էր Հյուսիսային փողոտա, որտեղից էլ տաքսիով հասել էր Հալաբյան փողոց։ Այստեղ ազատվել էր հանցագործության գործիքից ու դեպքի ժամանակ կրած մարզահագուստից։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում հենց դեպքի օրը Հալաբյան փողոցի աղբամաններից մեկում հայտնաբերվեցին հանցագործության գործիք, Մակարով ատրճանակը լիցքավորված փամփուշտներով եւ մարզահագուստը։ Պարզվել է նաև, որ տղամարդը մեկ այլ տաքսիով Հալաբյան փողոցից մեկնել էր Թալին քաղաք, որտեղ խանութներից մեկում հագուստ էր գնել։ Կար ժամանակում հայտնաբերվել են նրան տեղափոխած տաքսու վարորդները, որոնց հայտնածով կասկածվողը սլավոնական արտաքին ուներ եւ ռուսախոս էր։ Ծավալուն ու բազմաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է նրա ինքնությունը՝ Ալեքսանդր Բուզմարիև։ Օտա երկրյա քաղաքացի է, 24 տարեկան։ Հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող անձին հայտնաբերելու եւ քննությանը ներկայացնելու ուղղությամբ միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։